Ինչպես բոլորդ տեղյակ եք, 2023 թվականի հոկտեմբերի 26-ին կառավարության որոշմամբ հաստատվեց հակակոռուպցիոն նոր ռազմավարությունը և դրանից բխող 2023-2026 թվականների գործողությունների ծրագիրը։ Հակակոռուպցիոն ռազմավարության 4 գործողություն ըստ էության նվիրված են հենց ազդարարման համակարգի կատարելագործմանը, և ես կուզենայի շատ մանրակրկիտ ներկայացնել յուրաքանչյուր գործողությամբ նախատեսված մեր անելիքները և նաև ըստ հերթականության, այսպես ասած, որպեսի կարողանանք հնարավորինս արդյունավետ մեկտեղենք ջանքերը։ Ռազմավարության ներկայացումից հետո նաև կներկայացնեմ արդեն իսկ կատարված աշխատանքները այս ուղղությամբ, քանի որ ակտիվորեն աշխատում ենք արդեն իսկ։ Այսպես գործողություններ 2.17-ից, որպեսի լինեմ մաքսիմալ ճշգրիտ, 2.17-ից 2.20-ը նվիրված են ազդարարման համակարգի կատարելագործմանը, և ըստ էության հենց առաջի գործողությունը վերաբերում է ազդարարման համակարգի ներկա մոդելի ողջ վերանայմանը, որը հաշվի կառնի ինչպես ազդարարման տեսակների գործնական առանձնահատկությունները, կապահովի միպի կողմից ազդարարների իրավունքների պաշտպանության կառուցակարգերի կատարելագործումը։ Ըստ էության նախատեսում ենք վերանայել հանրության ազդարարման նոր ինստիտուտը, որի շուրջ առկա է շատ, այսպես ասած, քննարկումներ, նաև հնարավորություն նախատեսել առանց այս ներքին ու արտաքին ազդարարման խողովակները անցնելու միանգամից հնարավորություն ընձեռել անձին ազդարարելու հանրությանը։ Այնուհետև նաև նախատեսվում է վերանայել ազդարարման պատասխանատուների ինստիտուտը, ըստ էության նրանց ընտրությունը նշանակում է այս ամբողջ պրոցեսը, ըստ էության, քանի որ հենց ազդարարման հարցերով պատասխանատուներն են հանդիսանում այն անձինք, որոնք առաջնահերթ և առաջինը բախվում են այս հարցերին, որոնց պետք է անձինք դիմեն, եթե այսպիսի հանդիպում են կոռուպցիոն բնույթի դեպքերին և այլ իրավախախտումներին կոռուպցիոն։ Հաջորդ գործողությունը ստացան վերաբերում է վիճակագրության վարման կանոնների լավարկմանը, քանի որ ներդրվել են վիճակագրության վարման կանոնները, սակայն դրանք պետք է ընդլայնվեն և լավարկվեն, ինչպես սուբյեկտների շրջանակը, այնպես էլ ներառելով տվյալներ պաշտպանության միջոցների վերաբերյալ։ Հաջորդ գործողությունը վերաբերում է ազդարարման էլեկտրոնային հարթակին, որը հանդիսանում է, կարծում եմ, ամենահիմնակարային ուղություններից մեկը և ամենակարևոր։ Ազդարարման էլեկտրոնային հարթակը գիտենք, որ գործարկվել է 19 թվականից, և չնայած ըստ էության արդեն իսկ ցույց է տվել իր արդյունավետությունը, սակայն այս ուղղությամբ նույնպես պետք է աշխատանքներ իրականացվեն, և այս դեպքում մեր սկզբնական քայլերը սկսվելու են խնդիրների վերհանումից, այսինքն նախ պետք է վերհանենք, թե ինչ խնդիրներ են առկա և արդյոք դրանք տեխնիկական միջոցներով են հնարավոր լուծել, թե խնդիրը միգուցե հենց օրենսդրական բլոկում է գտնվում և դրանով լուծվեն խնդիրները։ Այնուամենայնիվ ռազմավարությունը մեզ լայն հնարավորություն է տալիս հասցեագրել բոլոր խնդիրները, և ի վերջո վերջին գործողությունը ուղղված է, թիրախավորում է պաշտպանության մեխանիզմները և խրախուսման մեխանիզմները։ Խրախուսման մեխանիզմների շուրջ քննարկումները շատ են, այսինքն եթե պաշտպանության մեխանիզմի տեսանկյունից բոլորս համակարծիք ենք, որ պետք է իհարկե տրվեն այդ պաշտպանության մեխանիզմները, որոնք պետք է լինեն մաքսիմալ արդյունավետ, խրախուսման մեխանիզմների դեպքում միասնական իստիպումա մոտեցում չկա, այսինքն մի դեպքում դա կարող է լինել ըստ էության տարբեր կարծիքներ, ու միջազգային փորձն է նույնպես տարբեր է, սկսած դրամական պարգևատրումից մինչև շնորհակալագրեր, կան երկներ, տեղ ընդհանրապես այդ մեխանիզմը չկա։ Ըստ էության բավական վիճելի հարց է, և ես շատ ուրախ եմ, որ հնարավորություն ունենք այստեղ քննարկելու բոլոր հարցերը, այս հարցը ևս, օրինակ երևի հակառակ մոտեցում այն կլինի, թե արդյոք խրախուսումը նմանատիպ եղանակներով չի հակադարձի ազդարարման այն վեհ գաղափարին, այսինքն անձի
motivațian, այսպես ասած, ազդարարելու ըստեղության լինի ոչ թե դրամական պարգևատրում, այլ կոռուպցիային հակազդելու ցանկությունը, այս առումով բաց ենք քննարկումների համար, եւ կարծում եմ այս հարթակը եւս արդյունավետ կլինի։ Բացի պաշտպանության մեխանիզմների շրջանակում կցանկանայի ընդգծել նաեւ մի կարեւոր եւս կտոր, այսինքն ռազմավարությամբ ուղղակիորեն ամրագրվել է, որ պետք է ներկայացվեն ազդարարման վարույթի արդյունքում կայացվող որոշումների, պահանջների վերանայում, այսինքն ապահովելու է դրանց պատճառաբանվածությունը ու հիմնավորվածությունը այս տեսանկյունից, բացի այդ նախատեսվում է ներդնել որոշակի բողոքարկման մեխանիզմների առկայություն, ինչը ներկայումս խնդրահարույց է։ Ամփոփելով աստիճան ներկայացված գործողությունները, ես կցանկանայի նշել, որ բոլոր գործողությունները սկսվում են, մենք ունենք հստակ ժամկետներ, ինչպես ցանկացած գործողությունների ծրագիր, այսպես 24 թվականի հենց առաջի կիսամյակի համար մենք պետք է ունենանք հստակ պատկեր արձանագրված խնդիրների վերաբերյալ, այսինքն բոլոր կարիքները, խնդիրները, միջազգային գնահատականը, եւ այս ուղղությամբ արդեն իսկ ձեռնարկվել են մի շարք աշխատանքներ եւ պաշտոնական գրություններ են ուղարկվել բոլոր անխտիր պետական մարմիններին եւ նաեւ հակակոռուպցիոն հակականության խորհրդի անդամ հանդիսացող հասարակական կազմակերպություններին, որոնցից մեծամասամբ արդեն իսկ ստացել ենք մի շարք առաջարկություններ։ Ցավոք կցանկանեմ մի քիչ կիսվել այդ արդյունքներով որոշակի արդեն իսկ ինչ որ ստացել ենք, հետաքրքիր է, որ պետական մարմինների շրջանակում ըստ էության ստացված դիտարկումները մեծամասամբ վերաբերում են վերապատրաստումներին, իրազեկմանը, սակայն չեն բարձրացանվում այն ռեալ խնդիրները ըստ էության, որոնք ունենք, մի քանի ըստ էության գերատեսչություններ են, որ բարձրացանել են շատ հիմնակարային խնդիրներ, օրինակ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը այս առումով, անհամբերությամբ սպասում ենք նաև գլխավոր դատախազության դիրքորոշման այս տեսանկյունից, քանի որ ինձ թվում է իրանց բլոգը երևի թե ամենածանրն է ու ամենաշատը պետք է որ լինի։ Հասարակական կազմակերպություններից ուենք շատ աննախադեպ արձագանք, շատ շնորհակալ ենք իրավաբանների հայկական ասոցիացիային եւ հակակոռուպցիոն կոալիցիային, որ մեզ տրամադրեց հսկայական փաթեթ ըստ էության ինստիտուտի վերաբերյալ, որը վերլուծում է եւ ներպետական մակարդակում եւ պարունակում է վերլուծություն նաեւ միջազգային մոնիտորինգային մարմինների կողմից ներկայացված դիտարկումները, ինչը շատ կարեւոր է եւ ըստ էության մենք ունենք, չեմ բախն ասեմ, հանձնարարական եւ առաջնահերթություն ապահովելու եւ լավարկելու Հայաստանի դիրքերը միջազգային վարկանիշային փաստաթղթերում, ուստի այս տեսանկյունից շատ կարևորվում է հատկապես OECD-ի դիրքորոշումները, քանի որ ունենք կոնկրետ դրված անհամապատասխանության որոշ կետեր, որոնք կարծում եմ պետք է հասցեագրենք, եւ չերկարացնելով իմ խոսքը եւ հնարավորություն տալով մեր բոլոր փորձագետներին, ովքեր այստեղ ներկա են, բոլորը ոլորտի գիտակներ են, եւ կարծում եմ այս հարթակը շատ լավ հնարավորություն է, որպեսզի մենք կարողանանք քննարկել խնդիրները, մենք էլ գույքագրենք այդ խնդիրները, եւ տարվա վերջին արդեն ըստ համապատասխան իհարկե վերջնաժամկետների կունենանք որոշակի դրաֆթ, արդեն իսկ մշակված փաթեթ, որի ընդունումը արդեն իսկ նախատեսվում է հաջորդ տարի, սակայն պատկերը եւ արդեն նախագիծը այս տարի պետք է ունենանք, եւ ես հույս ունեմ, որ այս ամբողջ պրոցեսում մենք համատեղ կաշխատենք, ինչպես պետական բոլոր մարմինների ներկայացուցիչների, այնպես քաղաքացիական ներկայացուցիչների, մեծ հետաքրքրություն են ցուցաբերել արդեն իսկ միջազգային գործընկերները այս ոլորտի նկատմամբ, եւ մեկտեղելով բոլորիս ջանքերը իսկապես կարողանանք լավարկենք այս ոլորտը, եւ համատեղելով նաեւ հարության հաղորդակցումը, ստերության սրանք մեկը մյուսին փոխ կապակցող երևույթներ են,
Պարզապես օրենսդրական բարելավումները իրենց արդյունքը չեն կարող տալ, եթե հանրությունը դրանց մասին տեղեկացված չէ, եւ այս խնդրին էլ ուղղված է հենց իրազեկման արշավը, որը, ինչպես Տիկին Թոմասյանը նշեց, շարունակական է. Ես երևի ամփոփ եմ խոսքս ու փոխանցեմ մեր փորձագետներին, ովքեր կներկայացնեն ոլորտի խնդիրները. Մաղթում բոլորիս հաճելի քննարկում, շնորհակալ եմ։